Նախընտրում եմ Վրաստանի 100 լարին, ոչ թե Ռուսաստանի 1000-ը։ Խուլգումո գյուղից, Խուլգումո գյուղի բնակիչը խոսում է գյուղից հեռանալու և Ռուսաստանից ընտանիքին գումար ուղարկելու մասին։ Արտասահմանում ընտանիքից հեռու աշխատելը համարում է սխալ, իսկ պետությանը հորդորում է համապատասխան աշխատավայրեր ստեղծել գյուղացիների համար։ Այս թեման արդիական է նաև մեր շրջանի համար։ Весь Грузии, надо это сказать, чтобы весь Грузию у них есть было рабочее место, чтобы работали людей. Зачем мне в Россию уходить? Моя ребенка то здесь останется, жена останется, мать останется. Лучше я здесь работаю за 100 лари, чем поеду туда, чтобы за 1000 рублей работать. Главное наше здесь, чтобы место было, рабочее место было.